Dur zekek, marçka. Voi, yerkaturi. Yekek gnats gnats khagank, bats yes amena galkhavornem. Dudu! Che, yes em amena galkhavor gnatske. Dudu, du! Che, galkhavor yes em. Mai, երաժշտական ճոճանակ. Դա ոչ թե ճոճանակ է, այլ ուղեկալ։ Փակվում է այն ժամանակ, երբ գնացք է գալիս։ Այստեղ խաղալը շատ վտանգավոր է։ Գնացքը! Գնացքը! Հարցնենք Պետյայի Տուկատյայից, թե ռելսերն ուր են տանում։ Իպոլիտ, գնացքը ստեղը դիր։ Ուրա, ես հաղթեցի, հաղթեցի։ Ասում էի, չէ, գնացքները շրջանաձև են գնում։ Երկաթուղին տարբեր քաղաքներ է իրար կապում։ Տո, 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 տո։ Իմ գնացքն ամենաարագն է, նրան ոչ մեկը չի ասնի։ Չէ, իմն ավելի արագ է։ Տես, ես հաղթում եմ։ Ուրա։ Տեսար, իմ գնացքն ամենաարագն է։ Չէ, տրակ, դու խարդախ ես, կամուրջն ինչու կոտրեցիր։ Խարդախնով է, ես։ Հիմա էլ վիճեցին։ Տրակ, պետք է հաշտվես ձեռի հետ։ Ընկերներ, մեծ կամուրջն է կոտրվել։ Դա ես եմ արել։ Սարից մի կտոր է պոկվել և կամրջի հիմքը կոտրել։ Կամուրջը նորոգելու ժամանակ չկա, ինչ անենք։ Ես գիտեմ ինչ անել։ Ապրես, տրակ, եկեք կամուրջը սարկեն, քանի մյուս գնացքը չի եկել։ Տրակ, հիմքերը շարիր, տոր, դրանց համար փոսեր փորիր, անկի մանրախիճ բեռնիր, տուրբոզավրեր, առաջ։
Արի հաշտվենք։ Իհարկե, բայց ես մեկը ամենարագն եմ։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Արևալյուկը պետք է հավասար տարածվի մարմնով մեկ։ Դու արևն ես փակել թրակ, ու ինձ վրա ավազից բացի ոչինչ չի տարածվում։ Փակել եմ արևը։ Թրակ, կարևի մի նայիր, մոռացել ես թե անցյալ անգամ ինչ եղավ։ Իսկ անցյալ անգամ ինչ եղավ։ Ողջույն, հրաշալի եղանակ է, չէ, ոնց կսուզվեի։ Ափսոս, որ ջրասուզակի աշտարակ չունենք։ Այդ դեպքում փրկարարական աշտարակ էլ է պետք, մեկ էլ տեսար ինչ որ մեկն օգնության կարիք ունենա։ Շուտ եմ ասել, փրկարարը ես եմ, կանգնած եմ աշտարակի վրա, մեկ էլ հանկարծ փրկեք, փրկեք, իսկ ես առանց խոճապի օգնությունը գալիս է։ Փրկարար, ով ինքը փրկության կարիք ունի։ Ես միշտ պարկած դիրքից եմ սկսում օգնել։ Որոշված է, եկեք երկու աշտարակ կառուցենք, մեկը սուզվելու համար, մյուսը փրկելու։ Ամեն ինչ պետք է տեղը տեղին կառուցենք, հետո այստեղ քաղաքից մարդիկ կգան հանգստանալու։ Ու ես նրանց բոլորին կփրկեմ։ Իսկ աշտարակներն ինչով են կառուցելու։ Կկառուցենք քարերով ու տապալված ծառերով, համել անտառը կմաքրենք։ Տուրբոզավրեր, առաջ։ Բուլդոզերը պատրաստում են քարերը, Դորն ու Անկին հավաքում են տապալված ծառերն ու մշակում գերանները, իսկ Զերը… Իսկ ես կհետևեմ անվտանգության կանոններին։ Իսկով գիտի ինչն է կարևոր փրկարարական աշտարակի վրա, իսկ ինչը ջրասուզակի։ Փրկարարական աշտարակի վրա ամենակարևորը փրկարարն է։ Ճիշտ է, իսկ ջրասուզակի աշտարակի վրա կարևորը սուզորդն է։ Չգուշակեցիր, ջրասուզակի աշտարակում ամենակարևորը ջուրն է։ Ուշադրություն, փրկարար լողաններից այն կողմ լողալն ու հատկապես փրշտալը խստիվարկելու են։ Ինչ բարձր աշտարակ ստացվեց, առաջին նով է ցատկելու։ Ես պիտի մի քիչ մկանները ստակացնեմ։ Ես էլ։ Էյ, հերոսներիս տեսեք, սովորենք։ Իսկ դուք վախեցաք, չէ։ Հեչ էլ չվախեցանք, ճիշտ է Տոր։ Ճիշտ է Անկի, գուցե սկզբում թրակը սուզվի կամ բուլը։ Մենք շատ խոշոր ենք, մեզ համար ջուրը ծանծաղ է։ Ամեն դեպքում փրկարարն արդեն տեղում է։ Շնորհակալ ենք Ձեր, մեզ լավ ոգևորեցիր։
Անկի, հենց տեղ հասնենք իմաց տուշ, թե չէ վախից աչքերս փակել եմ։ Սկզբում ես էլ էի փակել, հետո հիշեցի, որ մենք հզոր տուրբոզավրեր ենք։ Ու, բացեցի։ Փակ աչքերով ենքան էլ սարսափելի չէ։ Ցածի չեք, ցանկելու կարիք չկա։ Տուրբոզավրերը երբեք չեն նանջում, հաշվեք մինչև երեքը։ Մեկ, երկու, երեք։ Ամեն ինչ նկարահանեցի, ամեն ինչ նկարահանեցի, ուղակի հիասքան չէր։ Ափսոս, իսկ ես այնքան էի ուզում մեկնումեկին փրկել։ Ահ, ափսոս, որ աշտարակը բարձր է Պետյայի և ինձ համար, բայց մի քիչ կմեծանանք ու այդ ժամանակ… Ես ձեզ կփրկեմ, այո։ Ուզում ես նոր սերիաներ առաջինը դիտել։ Սեղմիր գրասվեր կոճակը։ Ես շուտով կվերադառնամ։ Զբաղեցեք փոքրիկին, մինչև որ գամ։ Ինձ թվում է, ուզում է լողապ գնալ։ Հա, անցած անգամ լողապը նրան դուր էր եկել։ Բայց այսօր լողապ չենք գնա։ Հեռու է։ Առավոտյան պիտի գնացած լինեինք։ Ներիր, Իպոլիտ, լողապ գնալ չի ստացվի։ Գիտես, կարող ենք լողապը նրա մոտ բերել։ Ու ո՞նց ենք դա անելու։ Մեզ ուղղակի շատ ավազ է պետք։ Բարեկամներ, տեսեք, այստեղ լիքը ավազ կա, մի մասը պետք է տատիկի հողամաս տեղափոխել։ Հենց հիմա, տուրբոզավրեր, առաջ։ Իսկ ուր պիտի բեռնաթափենք։ Մի վարկյան, լավագույն խուզարկուն ձեզ հետ է։ Այո, գտա։ Կարծում եմ բավական է, գնանք տուն։ Տոր, այստեղ փորիր։ Շշմելու է, այսա ավազաթումբ է։ Քեզ դուր է գալիս, Իպոլի։ Բայց տատիկին դուր չի գա։ Ես մի միտք ունեմ, կարող ենք տատիկի համար էլ օգտակար բան անել։ Ճիշտ է, տատիկը վաղուց է երազում ծաղկաթմբի մասին, հիմա պետք է ծաղիկներ տնկենք։ Բարի գալուս, լողապ։ Ինչ, ինչ պատահեցի, Պոլի։ Հասկացա, ջուր, լողապն առանց ջրի չի լինում։ Բայց այստեղ գետ չկա։ Գետ չկա, բայց ջուր հո կա։ Տոր, այստեղ պետք է փոս փորել։ Խնդիր չկա։ Աչ, ավելի խորը։ Գուցե ինձ փորել սովորեցնես։ Միացրու։
մեջ է ներծծվում։ Հիդրոմեկուսացում է պետք։ Բայց ինչից պատրաստենք։ Իմի ջայլոց, իմի ջայլոց։ Կցասայլի չափսը ճիշտ եւ ճիշտ համընկնում է ձեր փոսի չափերի հետ։ Ճիշտ որ։ Ոնց մի անգամից գլխի չընկա։ Զեր, դու հանճար ես։ Հա։ Տղաներ, կցասայլը տեղադրում ենք փոսի մեջ։ Հնարքը ստացվեց։ Տատիկի ավտոբուսն է։ Թաքնվեք։ Ողջույն, տատի։ Ողջույն։ Այ քեզ բան։ Վաղուց է երազում ծաղկաթմբի մասին։ Մնում է միայն ծաղիկներ տանկենք։ Ու սա դեռ բոլորը չէ, տատիկ։ Նայի։ Իպոլիտը հիմա իր սեփական լողապն ունի։ Ինչ լավ թորնիկներ ունեմ։ Զարմանում եմ, ոնց է քեզ բոլորը հասցրել։ Կարծում եմ, դու կարժանի եք պարգևի։ Խնդրեմ։ Մեկական պաղպաղակ, յուրաքանչյուրի։ Շնորհակալություն, տատիկ։ Ինչ։ Ուզում էիր պաղպաղակը դինոզավրերին տալ։ Ինչ խելացի ես, Իպոլի։ Արի մենք էլ մեր պաղպաղակները տանք։ Առանց Տորի ու Բուլի մեզ մոտ ոչինչ չէր ստացվի։ Ոսենք։ Սեղմ իր գրանցվել կոճակը ու նայիր տուրբոզավրերի նոր սերաները։ Ծնունդը շնորհավոր, Տրակ։ Իսկ սա քեզ մեր կողմից նվեր։ Մեր ընդհանուր լուսանկարը։ Իսկ հիմա, Տրակ, հչիր մոմը ու նվիրական երազանք պահիր։ Ու ինչ, կարծում եք կկատարվի։ Անպայման կկատարվի։ Ես շատ եմ ուզում սովորել սքեյթ քշել։ Սքեյթը գցում ես առջևդ և ընթացքի ժամանակ ցատկում վրան։ Խնդրեմ։ Պարզ է, գցում եմ սքեյթը առջևս և ընթացքի ժամանակ ցատկում վրան։ Քշելու ինչ անսովոր ոչ։ Լավ, հիմա փորձիր ավելի խնամքով։ Եվ ստացվում է։ Շատ լավ է։ Բայց կարծում եմ, մեզ ավելի մեծ սքեյթ է պետք։ Ես մի միտք ունեմ։ Կմարզվես սրա վրա։ Միայն թե խնդրում եմ չկոտրես, թե չէ տատիկի ձեռքից չենք վրցնի։ Եկեք Տրակի համար հատուկ ճանապարհ կառուցենք։ Ուրա, մենք Տրակի համար ճանապարհ ենք կառուցում։ Ճանապարհ Տրակի համար, ճանապարհ Տրակի համար։ Ճանապարհը հենց այստեղ էլ կկառուցենք։ Ես կմաքրեմ ավազը, Տորը կկոտրի քարերը, Անկին կբեռնի ու կտեղափոխի, իսկ Տրակը կտեղադրի ցանկապատը։ Խնդիրը պարզ է։ Տուրբոզավրեր, առաջ։
ինչ ճանապարհ է ստացվել։ Սպասի, ինձ սպասի։ Տրակի համար ճանապարհը պատրաստ է։ Պատրաստ է, բայց փոշին շատ է։ Հորցիր տրակ, մի վախենա։ Դու ամեն ինչ կախտար ես։ Տեսնենք, հրաշալի է, ամեն ինչ ստացվեց, ուրա! Ուրա! Շնորհակալ եմ բարեկամներս, որ նվիրական ցանկությունս իրականություն դարձրեցիք։ Ինչ գեղեցկություն։ Այ քեզ բան։ Օյակապը, կեցես։ Ի դեպ, շուտով իմ ծննդյան օրն է։ Լավ կլինի, եթե նվիրական ցանկությունս նախորոք պատրաստեմ։ Ես ուզում եմ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Վայ, լուսատը տիկներ, ես էլ եմ այսպես ուզում։ Ոչ, արդեն ուշ է, պետք է տուն գնալ։ Ինչ է լարակ ասա։ Դե բացրիր։ Ոչ, մեդալիոնս եմ կորցրել։ Տղաներ, բացեք դուրը։ Ինչ է կատարվում։ Անկի։ Գուցե պետք է սենյակում մնամ։ Բայց ախր դռնից ներս չես անցնի։ Մենք էլ մեզ դուր կկառուցենք։ Չէ, հիմա քնենք։ Ահա։ Իսկ մեդալյոնն առավոտյան կփնտրենք։ Ինձ մի բաժակ ջուր կտանք։ Ոչ ոք չի պատասխանում։ Այստեղ եմ ընկել, այս կողմերում պիտի լինի։ Ահա թե որտեղ ես։ Մենք էլ քեզ էինք փնտրում։ Ո՞ր է իր ամբողջ գիշեր։ Նա մեզ մոտ է գիշերել։ Ես մեդալիոնս եմ կորցրել։ Վայ, այ, բազա, իմ ուրվականներ են։ Չէ, ուրվականներ չեն։ Ինչ-որ մեկ անկի մեդալյոնն է գտել։ Այդ ինչ-որ մեկը մոտ է, մեդալյոնները հեռավորության վրա չեն աշխատում։ Եսպես ծնգում է, իսկ եսպես չի ծնգում։ Ծնգում է, երբ շուրջը ծառեր կան։ Այդ ինչ եք բռնել։ Կուզեք փոխանակվենք։ Ոչ։ Ֆեդյա, Բորյա, մորացել եք, որ խոստացել էիք օգնել ինձ այգում։ Հա, ճիշտ է, Նորա մորաքույր։ Դրսում իհարկե հետաքրքիր է, բայց չէ որ դուք խոստացել եք։ Լավ կլինի, եթե մինչև վաղն ամեն ինչ պատրաստ լինի բույսերը տնկելու համար։ Այսօր աշխատել չեմ ուզում։ Ես էլ չեմ ուզում։ Այդ դեպքում մենք առաջարկ ունենք։ Բայց դրա դիմաց մենք մեդալյոնն ենք ուզում։ Պետք է հողը հերկեր, պարզ է բարեկամներ։ Այո։ Պարզ է։ Պարզ է, ոչ մի խնդիր։ Դրան ինձ էլ հեշտ բան, դե ինքներդ գիտեք։ Բոլորին կատնացնեք։ Լավ, ուրեմն սկսենք։ Դու
Տուրբոզաբրերը առաջ։ Հրաշալի գործարեցիք։ Շատ գեղեցիկ է, թեև կեղտոտվեցիք։ Ինչ եք անում։ Սա նրա համար է, որ Ֆեդյան ու Բորյան պահեն իրենց խոստումը։ Դուք նույնիսկ տնկել եք իմ փոխարեն։ Ուրեմն պաղպաղակի եք արժանի։ Գնամ դրամապանակս բերեմ։ Այո։ Դե լավ տղաներ, տվեք։ Գուցե մեզ պահենք։ Նորա մորաքույրը չգիտի, որ սա դուք եք արել։ Կիմոնո, եթե նրան սա ցույց տաք։ Անկի, մյուս անգամ ուշադիր եղի։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Տատիկ, գնանք սունք հավաքելու։ Ու հատապտուղ։ Առանց ինձ գնացեք։ Այսօր շատ եմ հոգնել բանջարանոցում։ Իսկ Իպոլիտն ուզում է ձեզ հետ գալ։ Պետյա, արի մեր գյուղում սնկի ու հատապտղի առաքում կազմակերպենք։ Չէ որ շատերն անտար գնալու ժամանակ չունեն։ Ճիշտ է, Տուրբոզավրերն էլ կօգնեն մեզ։ Վազենք նրանց մոտ։ Ինչ ասեմ, շատ լավ միտք է, մենք ձեզ հետ ենք։ Ճիշտ է, տղերք։ Ուրեմն բոլորս գնանք սունկ ու հատապտու խաբակելու։ Այ քեզ բան, այսքանն ամբողջ քաղաքին կհերիքի։ Ահա, ես էլ եմ մի համեղ սունկ գտել, ինքս կուտեի, բայց խիղճս թույլ չի տալիս։ Այ Նախ ասեմ ձեր, որ ճանճասպանը չեն ուտում։ Բացի այդ, մենք պետք է պահեստ կառուցենք մեր գանձերը պահելու համար։ Ճիշտ է, բուն, բայց նախ եկեք շինարարության ծրագիր կազմենք։ Այստեղ կլինի հոսքագիծը, այստեղ փաթեթավորումը, իսկ այստեղ բեռնումը, ամեն ինչ պարզ է։ Պարզ է։ Շինարարության համար մեզ գերաններ, քարեր ու եղևնու ճյուղեր են հարկավոր։ Ես ու Տրակը կկառուցենք հիմքը, դորն ու անկին պատերն ու տանիքը։ Տուրբոզավրեր, առաջ։ Իսկ մենք մինչ այդ կհետևենք, որ սնկերը ոչ ոք չուտի։ We'll be right back.
Հրաշալի պահեստ ստացվեց. Ապահով, հիմա կարելի է փաթեթավորմամբ զբաղվել, իսկ հետո առակ մամբ. Ո՞նց են կես բոլորը գյուղ հասցնելու։ Դրանով կզբաղվեն Ձերն ու Դոն։ Լցրեք, թե չէ ծանր կլինի։ Ինչու այդքան շատ։ Սպասեք։ Չես ամաչում, Ձեր։ Զամբյուղները պետք է մինչև վերջ լցնեն։ Դե լավ, տեսնենք մեզնից ով ավելի շուտ կհասնի գյուղ ու կբաժանի զամբյուղները։ Բարի ճանապարհ եմ մաղթում։ Երևում է Դոն շատ է հետ մնացել, կարելի է հանգստանալ ու մի բան ուտել։ Ինչ է եղել, Ձեր, օգնության կարիք ունես։ Ես ուղղակի ստուգում եմ, ուտելի սունկ է թե չէ, գուցե ճանճասպան է։ Ճանճասպանը դու ես։ Ճանճասպանը կարմիր է սպիտակ կետիկներով, շտապիր։ Հետ է մնացել, բա ոնց։ Դո, սպասիր ինձ։ Անակնկալ անտառից, օ, էստեղ սունկ և հատապտուղ է, ինչ հաճելի անակնկալ, շնորհակալություն։ Կեշ, կեշ, հեռու, ես ուշանում եմ։ Քնդրեմ։ Այ քեզ հրաշք, իսկական սնկյան ձև։ Ոչ թե հրաշք, այլ անտառի բարիքների արագ և ապահով առաքում։ Վայելեք, իսկ ես շտապեմ տուն։ Շնորհակալ եմ, Դո, այնքան էի ուզում քեզ անցնել, բայց տես ինչ եղավ։ Ես էլ եմ սիրում արագություն, բայց երբեմն շտապելով գործին չես օգնի, Ձեր։ Ավելի լավ է չշտապել և ամեն ինչ ուշադիր ու ճիշտ անել։ Իսկ հիմա գնանք տուն։ Ուզում ես նոր սերիաներն առաջինը դիտել։ Սեղմիր գրանցվել կոճակը։ Ես աշխարհի ամենալավ դարպասապահն եմ։ Խաղը դեռ չի վերջացել, իսկ գնդակն ուր է։ Կորավ։ Իսկ ով է փնտրելու։ Դարպասապահն իր տեղից հեռանալու իրավունք չունի։ Ես կբերեմ ձեր գնդակը։ Ողջույն, դու ով ես։ Տաբիկ, տաբիկ ես մոտ։ Այստեղ մարդ է գալիս և նա մենակ չէ։ Տուրբոզավրեր, թաքնվեք։ Բարի օր, Ստեպան Պետրովիչ։ Ողջույն, փոքրիկներ։ Մեքենաներ անտառում տարօրինակ է։ Իսկ դուք էստեղ ինչ եք անում։ Ես նրան ֆուտբոլ խաղալ եմ սովորեցնում։ Տաբիկ, ինձ մոտ։ Մեկ է, էստեղ ոչ մի տակտիր բան չկա։ Ինչ ես ձայնդ գլուխդ գցել, արագ տուն վազիր։ Այսօր դեռ անասնաբույժի մոտ պետք է գնանք։ Վերջ, գնացին։
Քեզ ի՞նչ եղավ, Անկի։ Ինչ է չտեսար, Տոբի կաչկը մեր դոյից չեր կտրում։ Բայց ինչու եք զարմանում։ Ի վերջո մեր բոլորից ես եմ ամենագեղեցիկը։ Սպասեք, բա ես։ Տեսեք, թե ինչ թևեր ունեմ։ Մկաններ։ Անասնաբույժի մոտից եք գալիս։ Իսկ Տոբիկ նորը։ Բախավ։ Ոնց։ Քաղաքում մի մոտոցիկլիստի հետևից վազեց, ես նրա հետևից վազեցի, կանչեցի, բայց նա այդպես էլ ետ չեկավ։ Մենք պետք է գտնենք նրան։ Իհարկե մենք ձեզ կօգնենք, անգամ չկասկածեք։ Ինչ որ բան ես ուզում ասել, Տոր։ Քաղաքում շատ փողոցներ կան, կարծում եմ Տոբիկին գտնելու համար մենք պետք է բաժանվենք։ Դու ճիշտ ես։ Տուրբոզավրեր, առաջ։ Դինոզավրերին բանի տեղ չդնել։ Մենք չկարողացանք Տոբիկին գտնել։ Բայց ախրնակը կորչի։ Նա այնքան փոքրիկ է, իսկ քաղաքն այնքան մեծ։ Լսեցիք? Նա նետքևում է, երևի ջրհորի մեջ է ընկել։ Բուլ և Տոր, հորեք եստեղ։ Անկի, դու պետք է խողովակը բարձրացնես։ Թրակ, դու պետք է զգուշորեն հանես Տոբիկին։ Իսկ դու դո միացրու լուսարձակներդ, որ լավ տեսնենք։ Տուրբոզավրեր, առաջ։ Բոլորը գործով են սպախված, իսկ ինձ մոռացել են։ Գուցե ես էլ եմ ուզում հրամաններ տալ։ Գույշ, կամաց, հանգիստ, այ այդպես։ Ուշադրություն, սա պատմական կադր է։ Շունը դինոզավրի ընկերն է։ Սեղմիր գրանցվել կոճակը ու նայիր տուրբոզավրերին նոր սերաները։ Աստված իմ, այսքան թրթուր մեզ մոտ որտեղից։ Խայտարակություն, ձեր թրթուրները խժռել են իմ ամբողջ ազդվավորի։ Բայց ով ասաց, որ սրանք իմ թրթուրներն են։ Որովհետև ինքներդ ասացիք, որ ձեզ մոտ են շատացել։ Որ այդպեսը երեխաներ, գնացեք խանութ թրթուրների դեմ միջոց գնելու։ Իսկ ես մի երկու ժամ կհանգստանամ։ Պատկերացնում եք, թրթուրները հսկայական են։ Իսկ հարևանը դուրս է թռչում ու գոռում. Խայտարակություն, խայտարակություն։ Ուրեմն այգում թրթուրներ են հայտնվել, իսկ հարևանի մոտ խայտարակություն է։ Պատկերացնում եք, թրթուրները հսկայական են։ Ձերն արդեն ամեն ինչ պատմեց։ Ահա։
Նստեք, գնանք խանութ թրթուրների դեմ միջոց գնելու։ Դե ես էլ կընկերակցեմ։ Ուրա, գնում ենք խանութ։ Ես միր միտք ունեմ։ Ինչ, արդեն հասանք, իսկ ուր է խանութը։ Ինչ եք կարծում, գուցե գույնս փոխեն, Կարմիրը հիմա ոչ այնն է։ Հիմա ինչ, ամեն ջրափոսի առաջ պիտի կանգ առնենք։ Չէ, կարծում եմ, կապույտն ինձ ավելի կսասեն։ Մայրիկս ասում էր, որ մեր աշխարից ոչինչ չի կարելի էստեղ բերել, դա շատ վտանգավոր է։ Ոչ մի վտանգավոր բան չկա, մեր աշխարում այս բույսը թրթուրների դեմ լավագույն միջոցն է։ Ախր սա ջրել է պետք։ Ենտեղ հսկայական։ Ինչ, էլի թրթուրներ։ Ենտեղ միջոցը դարպասն է կերել։ Ինչ միջոց։ Ամենալավն է ստացվել, նայեք ինչ անկյունից է։ Սա գիշատիչ բույս է, մարդկանց համար այն շատ վտանգավոր է, պետք է հողից հանել ու ետ տանել մեր աշխար։ Տուրբոզավրեր, առաջ։ Հրակ, դու կպահես ճյուղերը, Անկի, կերովդ կբրնես ու կիճեսնես ներքև, Դոր, կփորես արմատները։ Անհնարին ոչինչ չկա։ Երեխան վտանգի մեջ է։ Ձեր, դարբույսը հետ մեր աշխար։ Մենք կնորոգենք դարպասը, քանի տատիկը չի արթնացել։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Անկի, քո հերթն է։ Ոչինչ, հաջորդ անգամ կստացվի։
Դուք թույլ չտվեցիք, որ ես մրցույթին մասնակցեմ։ Իսկ ես, ես եմ պես կթրչեի, որ… Իհարկե կթրչեի։ Առայժմ դոն է հաղթում, նրա ցածքն ամենաերկարն է։ Ու գեղեցիկը։ Տրակ կոերտն է։ Ուր ես գնում, տրակ, իսկ ցածքելը։ Տրակին լավ ցածքելու համար լավ թափ հավաքել է պետք։ Լավ, առաջարկում եմ հեռու գնալ անվտանգության համար։ Հիմա մի բան կպատահի։ Սա ռեկորդ է։ Տրակ, հոչը վնասվեցիր։ Ամեն ինչ լավ է, կյանքումս մի անգամ եմ վնասվել, վաղուց, երբ փոքր էի։ Հրաշալի ցատկ էր, տրակ, թրիչքի ժամանակ տերոդակտիլի է իր նման։ Հրաշալի մրցում ստացվեց։ Մենք կորած ենք, կորած, հիշիր, որտեղ կարող էիր կորցնել մեդալիոնը։ Ես չգիտեմ, առավոտյան տեղում էր։ Սա լուրջ գործ է, առանց ընկերների գլուխ չեն քանի, ձեր կանչիր Պետյային ու Կատյային։ Իսկ մենք շարունակենք որոնումները, Տոր, Անկի, չենք քնում, դո, փնտրիր բացատին մյուս սայրում, Տրակ, դու վերևից ավելի լավ ես տեսնում, փնտրիր, մի կանգնիր։ Պետյա, Կատյա, սասապելի է, արտակարգ պատահար, Տրակն իր մեդալիոնն է կորցրել, մենք կորած ենք։ Ինչ մեծ բան է, որ ես էլ անընդհատ իմ մազակալները, ժապավեններն ու զարքերն եմ կորցնում։ Իրոք որ, նրա համար նորը կսարքենք։ Ամեն ինչ այդքան էլ հեշտ չէ, շտապ իմ ետևից։ Մեր մեդալիոնները միայն դուր բացող բանալիներ չեն։ Նա, ով մեդալյոն չունի, չի կարող ներս մտնել։ Իսկ Տրակն իրենը կորցրել է, ամեն ինչ կորած է։ Ինչու չի կարող մտնել, չեմ հասկանում։ Տրակ, ցույց տուր։ Ոչ ենք կարող նրան գիշերով էստեղ մենակ թողնել։ Մենք փորձանքի մեջ ընկած ընկերներին չենք գրկում, մարդիկ կարող են տեսնել նրան, սարսափելի է։ Ամեն խնդիր իր լուծումն ունի, ես ծրագիր ունեմ, դուք գնացեք տուն, իսկ Տրակին կքողարկենք, առավոտյան մի բան կմտածենք։ Ցավոտ է լինելու։ Քարեր են պետք, չորացած ճյուղեր, ցախ, այն ամենն ինչ կգտնեք անտառ, տուրբոզավրեր առաջ։ Վերևից հիմա տուն գնանք, վաղը մի բան կմտածենք, Տրակ, հանգիստ նստիր, արդեն առավոտ է, մի բան մտածեցիր։ Ես չէ, իսկ դու… Ես էլ չեմ մտածել, բա ինչ է… Վայ… Տատիկը ճիշտ է ասում, առավոտյան ուղեղը թարմ է։ Բայց որտեղից, որտեղից գտաք, մենք ամենտեղ փնտրել ենք։ Պարզվեց, որ Իպոլիտն է գտել ու սապարկի մեջ դրած վերել է տուն։ Այ քեզ բան, իսկ Տրակն ուր է։ Վերցրու ու էլ չկորցնես։ Շնորհակալ եմ ընկերներ, վաղուց ես կան լավ չէի քնել։
Պարտավիր գրանցվել կոճակն ու մենք ավելի հաճախ կհանդիպենք։ 34, 35, գալիս եմ փնտրելու։ Պետյային գտա։ Բորյային էլ։ Ապչի։ Խնդրեմ, Ֆեդյան էլ ինքնուրույն գտնվեց։ Անարդար է, եթե չպրշտայի, դու ինձ երբեք չէիր գտնի, նույնիսկ մեկ տարուց։ Վերջացրու, ես միշտ առաջինը ծառերն եմ ստուգում։ Որովհետև բակում թաքնվելու տեղ չկա, այ անտառում թաքնվելը հեշտ է։ Նորա մորակույրն արգել էլ է անտառ գնալ, ստիպված ենք էստեղ խաղալ։ Պետյա, քո հերթն է։ 1, 2, 3, 4, 5… Չեմ հասկանում, ուր գնաց։ Գուցե անտառ։ Հիշում ես, ասում էր ընտեղ իրեն ոչ ոք չի գտնի։ Ես կգտնեմ, ու շատ արագ։ Բորյա, ուզում ես նրան միայնակ փնտրել։ Իմ եղբայրն է, ես էլ կփնտրեմ։ Օգնեցեք, օգնեցեք։ Ֆեդյա! Իսօր Բորյային մենակ թողեցինք, հիմա ինչ անենք? Ես գիտեմ, տուրբոզավրերը կօգնեն։ Հրաշալի կադր է։ Ահա։ Մեզ շտապ ձեր օգնությունն է պետք, մեր ընկերները մոլորվել են։ Հանգիստ։ Ձեր օգնության է գալիս։ Չգիտեի, որ անտառն այսքան մեծ է, հոգնեցի, ուտել եմ ուզում։ Ես էլ եմ ուզում, համ էլ ծարավ եմ, տեսնես մեզ մի օր կգտնեն։ Ես նրանց գտա, բայց ընտեղ հասնելը դժվար է, մի կողմից ճահիճ է, մյուս կողմից անդունդ։ Կանցնեք անդունդի վրայով։ Ու, չգիտեի, որ այսքան խորն է, հիմա ինչ ենք անելու, միշտ ասում ես անհնարին ոչինչ չկա, դե ասա, ոնց ենք անցնելու։ Ընկած ծառը տեսնում ես, դրանից կամուրջ կսարքենք ու կանցնենք մյուս կողմը, տուրբոզավրեր առաջ։ Տոր, հարթեցրու տարածքը, որտեղ կամուրջ ենք սարքելու։ Անգի, դու կվերցնես ծառն ու կփոխանցես տրակին։ Իսկ դու ծառը կնետես անդունդի մյուս կողմը։ Պաճառն առավոտյան մարզանքներ։ Հիմա ոնց ենք անցնելու։ Մտածեցի, եկեք իսկական կամուրջ սարքենք։ Այ եսպիսի։ Ավելի լավ կլինի կամուրջ գերանների վրա։ Գերանների վրա հրաշալի է։ Ձեր դո կամուրջի համար գերաններ գտեք, բուլ այդ գերաններն էստեղ բեր, էստեղ տոր, հիմա մեզ ավելի մեծ տարածք է պետք։ Իսկ եթե գերանները ամուր չեն խրվել։ Հիմա ամեն ինչ ամուր կլինի։ Մեզ ծածկի համար տախտակներ են պետք։ Անկի, գերանները փոխանցիր տրակին, որ դրանք տախտակների վերացի ու դնի գերանների վրա։ Արտնացնես նրանց, ես մի միտք ունեմ, բայց դրա համար ամենագնաց է պետք։
տեսնես որտեղ են, արդեն ուշ է, ուր են կորել, տղաներս չկան։ Մի անհանգստացեք, մենք պահմտոցի էինք խաղում, փնտրեցինք նրանց ու գտանք, գնանք։ Ֆեդյա, Բոլյա, գետն ինքն էլ չի կարելի, կհիվանդանաք։ Իսկ սարսափելի անտառը, բաճահիճ նոր է։ Երազ եք տեսել, գնանք, արկանդակները պատրաստ են, ընկերներին էլ կան չեք։ Ընկերները շատ կարևոր են։ Ուզում ես նոր սերիաներն առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Ողջույն երեխաներ, որտեղից եք գալիս այդքան ուրախ զվարթ։ Մենք կարուսելների այգում էինք, կոչվում է ջունգլիների աշխարհ։ Այո, այնտեղ ամեն ինչ իսկական ջունգլիների նման է, նույնիսկ մեխանիկական փղեր ու վագրեր կան։ Մի միտք ունեմ, եկեք մենք էլ դինոզավրերով զբոսայգի կառուցենք և անվանենք դինոզավրերի աշխարհ։ Միտքն իհարկե լավն է, բայց որտեղից մեխանիկական դինոզավրեր գտնենք։ Ո՞ւմ է պետք մեխանիկականը, եթե մենք իսկական դինոզավրեր ունենք։ Շինարարության համար կօգտագործենք հին ցախանոցի տախտակները, իսկ այստեղ մուտքի մոտ այցելուներին կդիմավորի թրակը։ Քանի որ իմ ժպիտն ամենահամայիչն է, մուտքի մոտ ես կկանգնեմ։ Բայց իմ ժպիտն էլ է համայիչ։ Մի վիճեք, մուտքի մոտ ես եմ կանգնելու, ես ամենակաղակավարին եմ։ Շնորհակալություն և բարի ախորժակ։ Չեմի չէ, քաղաքավարի, ես քեզնից 100 անգամ ավելի շատ քաղաքավարի բառեր գիտեմ, հիմա կասեմ խնդրեմ և բարի գիշեր։ Բարի լույս, շնորհակալ եմ և հաճելի էր ծանոթանալ։ Անգիտոր, մենք մեծ զբոսայգի կկառուցենք, բոլորի համար էլ տեղ կլինի։ Երկուսդ էլ այնքան քաղաքավարի եք, բայց ձեզ շատ անքաղաքավարի եք պահում, իսկ մուտքի մոտ ես կկանգնեմ, ես ամենագեղեցիկն եմ։ Ուրեմն այսպես, տրակն ու անկին կկառուցեն ճանապարհն ու կամուրջը, իսկ տորն ու ես կփորձենք քարանձավը։ Տուրբոզավրեր, առաջ։ Այսօր դինոզավրերի աշխարհ զբոսայգու հանդիսավոր բացումն է, հրավիրված են բոլորը, խնդրում եմ դինոզավրերին չկերակրել, նրանք մեխանիկական են։ Հետաքրքիր է, ու մտքով կանցներ կերակրել մեխանիկական դինոզավրերին, և ինչո՞։ Հիշեցնում եմ, որ հյուրերի համար մենք մեխանիկական դինոզավրեր ենք, ռոբոտների նման, իսկ դու Տոր, աշխատիր ոչինչ չուտել, ռոբոտները չեն ուտում։ Ես հո երեխա չեմ, և հետո ես արդեն ճաշել եմ։ Այդ դեպքում բոլորը տեղերում, Պետյա, Կատյա, բացեք դարպասները։ Բարի գալուստ դինոզավրերի աշխարհ։ Միլիոնավոր տարիներ առաջ մեր աշխարհը բնակեցված էր դինոզավրերով, նրանք շատ մեծ էին ու և շատ քաղցած։ Իսկ զբոսայգու դինոզավրերը, նրանք վտանգավոր չեն, չէ՞։ Մեխանիկական դինոզավրերից չարժե վախենալ։ Ոյ, տեսեք, ինչ ծիծաղելի թռչուն է։ Դա ոչ թե թռչուն է, այլ տերոդակտի։ Ծիծաղելի թռչուն, ինձ դեռ երբեք այդպես չէին վիրավորել։ Արքես
ավազակ։ Տարինակ է, դա իմ ամենահմայի ճպիտն էր։ Ելակով պաղպաղակ իմ ամենասիրացը։ Ասիր, կանգնիր։ Ասեք, կանգնեք։ Ասեք, կանգնեք։ Իսկ ինչու են բոլորը մեր հետևից վազում։ Այդպես է մտածված։ Դու ասացիր, որ ճաշել ես։ Ես ճաշել եմ, բայց պաղպաղակը ճաշ չէ, պաղպաղակը պաղպաղակ է։